Մենք չենք պարտվել։ Եթե այդ հարցազրույցը դուք նայել եք, ես ասել եմ, որ մենք չենք հաղթել, բայց Փաշինյանն էլ չի հաղթել։ Իրոք դա այդպես է, որ դուք պատկերացնեք, ես ուզում եմ ձեր հարցին մի քիչ երկար պատասխանեմ։ Գոյություն ունի երկու Փաշինյան։ Մի Փաշինյանը դա մարդ է, չնայած շատ վատ մարդ է, բայց մարդ է։ Թույլ, վախկոտ, ստախոս, ագահ մարդ է։ Այդ բազայի վրա դրսի ուժերը, նու երևի հասկանում եք, հայտնի երկրների ուժերը կառուցել են մեխանիզմ։ Նորից դա կոչվում է Փաշինյան, բայց դա արդեն մեխանիզմ է։ Այդ մեխանիզմը ծառայում է Հայաստանը եւ հայ ժողովրդին ծնկի բերելու համար։ Եւ ամենավտանգավորը, որ շատ երկրներ ուշադիր նայում են այդ մեխանիզմի գործունեությանը, նույնիսկ կարելի ասել հավանություն են տալիս այդ երկրների գործունեությանը, չհասկանալով, որ այդ մեխանիզմը բերելու է առաջի քրիստոնեական պետության վախճանին, քանի որ մեր հարևան երկրները խաղաղության քողի տակ պարտադրում են մեր պետության ոչնչացման ծրագիրը։ Մենք պայքարում ենք այդ մեխանիզմի դեմ, որովհետև բացարձակ իմաստ չկա պայքարել Փաշինյան մարդու դեմ։